Հայաստանի Հանրապետության մեծագույն պարոն նախագահ, նախ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել բարձր վստահության համար եւ այս ամբողջ ժամանակահատվածում ձեր հոգատարության, ձեր աջակցության համար թե ինձ եւ ողջ կառույցին ոստիկանության ողջ համակարգի նկատմամբ։ Միաժամանակ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել մեր ողջ անձնակազմին, իմ աշխատանքային ընկերներին։ Երևի թե խոսքերից արդեն ժամանակ նվաղուց անցնել գործի, մեկնարկած բարեփոխումները, որ սկսել եմ ոստիկանությունում, ես կարծում եմ շատ կարճ ժամանակահատվածում կբերենք իր տրամաբանական ավարտին, եւ դա էլ կլինի գրավականը, որ մեր հասարակության մեջ գերիշխի օրենքի գերիշխանությունը, եւ խոսք եմ տալիս կանզի հավաքվածները իմ ծառայական ընկերներն են, եւ շատերի հետ միասին երկար տարիներ եմ անցել, հավաստիացնում եմ ձեզ, որ ձեր առաջ կայացած բոլոր խնդիրը կլուծվեն պատշաճ վիճակով։ Շատ լավ, ուրեմն ի գործ։ Շնորհակալություն։